Եվակ Բալագոզյան եմ, 9 տարեկան, ապրում եմ Կարփի գյուղում, ես ապրում եմ մամայիս, տատիկիս, պապիկիս, եղբորս հետ։ Ես շատ փոքր եմ, որ պապաս գնաց ու դրանից հետո իրան էլ չեմ տեսել։ Պապաս որ զանգում է, ես ասում եմ, շատ եմ կարոտել, երբ ես գալու, բայց պապաս չի գալիս։ Որ տեսնում եմ ուրիշի երեխաներին, գալիս են իրանց պապաները տանում են, ես էլ եմ ուզում, պապաս գա ինձ տանի բերի տուն ու իրար հետ տեղ ենք։ Ինձ թվում է, որ միշտ պապային սպասելով ապրելու եմ։ Մամաս բարի է, լավն է, ինքը շատ ուժեղը, որ կարում է մեզ մենակով պահի։ Մամաս մենով աշխատում, որ մեզ կարնա պահի։ Ամեն ինչ անում է, որ մենք ոչ մի բանից պակաս չլինենք։ Լինում է, որ խանութում ինչ-որ բան եմ ուզում, բայց մամային չեմ ասում։ Չեմ ասում, որ չնեղվի, որտեղ գիտեմ, որ մոտը փող չկա։ Մամաս ցույց չի տալիս, որ նեղվում է, բայց ես տեսնում եմ, որ իր համար դժվար է։ Ես շատ կուզեի, որ մաման լավ ակնվեր, լավ տեղեր ենթար, որ ոչ մի բանից հետ չմնար, որ իրա վրեն այսքան հոգս չլիներ։ Մենք նեղությունից չենք նեղվում, հավատում ենք, որ լավ է լինելու, կարևորը, որ մենք իրար հետ ենք։ Աղպես 15 տարեկանը ու չի կարողանում խոսա։ Ես կուզենայի, որ իմ աղբերն էլ խոսար, շվել, բոլորի նման լիներ։ Ճիշտ աղբերս ինձ մեծը, բայց ես իրան պաշտպանում եմ, չեմ թողում, որ ուրիշները նեղացնեն իրան։ Պապիկս, տատիկս իմ պապայի ծնողներն են։
որ մաման գործի այնում, տատին եմ սպահում, կերակրում, ես տատի շատ եմ սիրում, ճիշտ ամանչում եմ դրա մասին իրան ասեմ։ Իմ տատին, որ մի բան ասում, ես անում եմ։ Պապիկը իմ համար համ պապայա, համ պապիկ։ Այն ջերմությունը, որ ես պապայի չեմ ստացել, պապիկից եմ ստանում։ Տատին ու պապին հիվանդ են, տեղերն են խմում, ես օգնում եմ, տեղերը բերում եմ, ամեն ինչ անում եմ, որ իրանք միշտ մեր կողքին լինեն։ Պապին ու տատին շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ մեզ տիրություն են անում։ Մեր տունը կիսաքանդած վիճակում է, ծմերներից ուրտափեջ ենք վարում, լուսամուտների ծակերից քամին փչում է, լուսամուտի արանքները կտոր ենք դնում, որ քամին չմտնի տուն, լողանալու տեղ չունենք, մաման թեշտով ջուրը տաքացնում է մեզ, որ լողացնի։ Մտածում եմ, որ մեծանամ, ես էլ եմ լավ տուն ունենալու, ամեն ինչ անելու եմ, որ մերոնք ոչ մի բանի կարիք չունենան, պապին, տատին բուժելու եմ, ես կամ հաղորդումը շատ եմ նայել։ Ես շատ եմ ուրախանում, որ երեխեքի երազանքները կատարվում են։ Ես շատ եմ ուզում տեսնել Գևորգ Մկրտչյանին, իրան եմ ուզում տեսնել, որովհետև սիրում եմ իր երգերը, որ մամայի երախոսը վերցնում եմ, միանգամից մտնում եմ իր էջ, ինքը ինձ համար ամենալավ երգիչն է, ես իր հետ կուզեի լավ տեղեր գնայի, ուզեի Գևորգը իմ ընկերը դառնալ։ Ես իրան, որ տեսնեմ, շատ ուրախանամ, էդ իմ ամենամեծ երազանքն է։ Շատ լավ, դուք ինչպես եք։ Լավ, բարք աստծո։ Այսօր գնում ենք Երջանք Աստղում մի փոքրիկ տղայի։ Ոնց եք տրամադրված։ Ես շատ լավ։ Ես անկեղծ ասած երկար եմ սպասել ու նոր նկարահանող խմբին էի ասում, թե ինչքան լարված եմ ու ամբողջ գիշեր չեմ քնել, երևի թե ես երեխուց ավելի շատ լարված եմ։ Ի դեպ, իսկապես, որ մեր բոլոր հյուրերն այդպես են, լարված են եւ անհանգիստ են, մանավանդ, որ երեխան չգիտի, որ հանդիպելու ենք, իսկ մենք գիտենք, համոզված եմ, որ այսօրվա մեր հանդիպումը լինելու ես կամի հանդիպումների շարքից լավերից մեկը եւ Աստված մեզ հաջողություն թողտա։ Անպայման։ Դե քանի որ ես կամում եմ, շատ եմ հետևել ու գիտեմ, որ
ինչ որ մի կերպարով պետք է ներկայանաս, որ երեխայի համար անակնկալ լինի, այս անգամ էլ որոշել եմ ես Բեկոյի առաքիչի շորերով ներկայանամ, տեսնենք երեխան կգուշակի միանգամից թե չէ։ Շատ հետաքրքիր կլինի։ Լավ, օր մաղթենք մեզ։ Գնանք եղբայր։ Շնորհակալ եմ, գնանք։ Երբ ուղարկեցին նկարները, մինչ այս օրը, երբ արդեն մեկ շաբաթ անցել է, ամեն օր նայում եմ, որ ու ես էլ եմ անկեղծ ասեմ, որ անհամբեր սպասում, չգիտեմ, այդ մեր հանդիպումը համ իր կյանքում ինձ թվում է բաներ կփոխի, համ իմ։ Ես որ ես կան ընտանեմ, ուզում եմ իմ երազանքներ կատարվի։ Գոնե մեր ընտանիքում էլ մի լավ բան կլինի, մի լավ օր էլ մենք կունենանք, մի օր էլ դուք ձեզ լավ կզգաք, ուրախ կլինեք։ Ես որ երրորդին տեսնեմ, դա կլինի ամենալավ օրը։ Անկեղծ ասեմ, երազիս տեսել էի, որ արդեն ես գնացել եմ հանդիպման, այնքան էի ես լարված, որ արդեն ինձ թվում էր, որ արդեն արտնացել եմ, գնացել եմ, արդեն նկարահանումներն են, ու հա քնից արտանում էի ու ժամը երևի 5-ին արտնացել եմ ու 5-ից հետո ես չեմ քնել, այսինքն կարելի ասել 4 ժամ եմ ընդամենը քնել ու անհամբեր սպասում էի, թե երբ է ժամը գալու ու հանդիպեմ, որովհետև այդ սպասողական վիճակները ավելի դաժան է իրականում։ Երևի հանդիպենք քաղաքի մի սրճարանում, կձևացնենք, որ անծանոթ ենք մենք, էլի դասուց կպատվիրենք, հոգոս սրտում, արեզ։ Բան, պատկերացնում ես, որ մի օր իրա հետ ես երգը երգեմ։ Լավ, Գևորգ ջան, գնամ մեր կողմից նվերները տանք Գևորգին, տեսնենք ինչ ես մեզ սպասում այսօր։ Շատ լավ։ Աստված մեզ հաջողություն տա։ Առայժմ։ Առայժմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ։ Գևորգ։ Ո՞նց ես տղա ջան։ Լավ եմ, դուք ո՞նց եք։ Լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձերներ, ուրախ ենք այսօր ձեզ հետ հանդիպելու համար, բերել ենք ձեզ Գագիկ Զարուկյան հիմնադրամից նվերներ, Աստված օրհնի ձեզ, Աստված պահապան լինի ձեզ, նեղությունները շուտով թող ավարտվեն։ Եվ առողջություն ձեզ, սիրելիներ, մեր բալիկին, Աստված օրհնի, առողջություն տա։ Ապրեք, շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք Գագիկ Զարուկյանից, Ռոզա տատիկից, Ձեզանից, բոլորիցդ գոհ շնորհակալ ենք։ Ելը բաց եք քսի։ Սիրունով,
չէր ուտելու։ Շնորհակալություն։ Ապրեք։ Սելի արազատներ։ Ձեզ նաև հիմնադրամի կողմից դրամական օգնություն ընտրեմ։ Աստված ձեզ շատ օրհնի։ Դե փառք Աստծո, հազար փառք Աստծո, որ այսօր կա նման ընտանիք մեր հայրենիքում և կարիքավորին ձեռք մեկնելու ջերմ հոժարություն ունի։ Գևորիկ ջան, ուրախ ես։ Ես նվերներից ուրախ եմ, բայց ուզում եմ տեսնել Գևորգ Մկրտչյանին։ Աստված տա ընտրվես։ Տեր հայր ջան, երեխան միշտ հեռախոսը վերցնում, Գևորգ Մկրտչյանի երգերն է լսում, միշտ խնդրում է, որ հեռախոսը տամ, լսի իր երգերը, շատ է սիրում, շատ է երազում, որ մի օր հանդիպեն, միասին երգերից մեկը երգեն։ Այսօր առաքիչի կերպարում եմ լինելու, տեսնեն Գևը կհասկանա, որ ես եմ թե չէ։ Ճիշտ է, ինձ համար մի քիչ բարդ է, ձենս պետք է փոխեմ, մի քիչ դժվարանում եմ, բայց տեսնենք։ Ժողովուրդ առաքում ունեք։ Բայց մենք բան չենք պատվիրել։ Մի դոպե։ Կարբի 4-ից 54-րդ տուն, ճիշտ է։ Այո։ Ով կարա մի հատ մոտիկացեք, ստորագրեք։ Ժորդ, ես ժամանակ չունեմ, եկեք ստորագրեք, գնանք։ Իսկ հետաքրքիր է, ի՞նչ նկարանում է։ Ես կամ հաղորդաշարն է։ Կներեք, էլի մեր նկարահանումը, հիմա դուք խանգարում եք ու արդեն ես չգիտեմ ինչ ասեմ։ Ժողովուրդ ջան, դուք էլ ինձ եք խանգարում, ես հիմա աշխատանքն եմ կատարում, ստորագրեք, ես գնա։ Գևորգ, չճանաչ։ Ո՞նց ես։ Լավ եմ, դուք ո՞նց եք։ Դա ձեր համար նվերներ ենք բերել։ Սպասում էի։ Հա։ Սպասում։ Ձեր համար հիմա նվերներ ենք բերել, հեսա ստեղ կծանոթանանք, հետո տենանք ինչ ենք անում, հա։ Ես ես պահին ճիշտ ասած այնքան հուզված եմ, որ չեմ կարողանում խոսել, բայց որ երեխայի եմ, որ չգիտեմ երազանք կատարվեց։ Շատ եմ սպասել, որ գաս։ Հա։ Իրականում ես քեզ ասեմ, ես էլ շատ սպասում, որ ճիշտ ասեմ, ամբողջ գիշեր չեմ քնել, գիտես, չէ՞։ Սպասում եի երբ ենք իրար տեսնելու։ Ինքն էլ ամբողջ գիշեր հեռախոսով ձեր երգերն էլ լսում, որ ձեր հետ կարողանար ճիշտ երգել, լավ երգել։ Ամոս ճում ենք։ Դու էլ սպասում։ Տղեկ ջան, կօգնենք տանենք ներս։ Ես դե, այսօր ես առաքիչն եմ, էլի, ես օգնեմ բերեմ ներս։ Գնանք տեսնենք ինչ է։ Բարև ձեզ։ Բարև, բարև, Գևորգ ջան, բարև։ Ոնց եք, լավ եք։ Ոչինչ, մեր երեխե քրքեզի։ Հա։ Իրականում ճանապարհին ինձ լիքը բան եմ պատմել, ու ինչ էստեղ գալնել, ու չգիտեմ, փորձել ենք ինչ որ չափով մենք էլ տեսնենք ինչով կկարողանանք օգնել, դրա համար ձեր համար նվերներ ենք բերել։ Իրականացավ, ապրես Գևորգ ջան։ Ձեզանից շատ շնորհակալ ենք, որ կարևորը, որ ուրախացանք ունեմի։ Ամենակարևորը, որ Գևի երազանքները իրականացնենք, չէ։ Ինքը մտածում էր, ասում էր, իմ անունն էլ է Գևորգ, կկա, չէ։ Տատի կկա, չէ, ասեցի անպայման, Ազի ջան, կկա։ Ինքը շատ լավն է, ապրես, շատ գոյ են քեզանից։
Ամեն օր, որ կարելի ասել, երբ որ աշխատանքից իհարկե տունն եմ եկել, հիմնականում աշխատանք եմ լինում, հեռախոսը միշտ խնդրում վերցնում էր, միացնում երգերը լսում, միշտ ձեր էջը հետևում է ձեր նոր երգերը, ու ասում էր մամա կլինի, որ մի օր գա միասին երգենք, կգա չէ, ասում էր, իրա նման հայտնի երգիչը կգա չէ մեր տուն, ասում էր, մի օր կլինի, որ ես իրեն տեսնեմ։ Դե ձեր թույլ տվությամբ ես ու Գևը այսօր գնանք մի քիչ ման գանք, հա։ Հա։ Թույլ տալիս եք։ Բա ձեր հետ թույլ չենք տալիս, հա։ Մերսի շատ։ Կլինի իմ հազաշորերը հագնել։ Անպայման։ Հեսա միասին կընտրենք որը, սիրուն հագնվենք գնանք, հա։ Գև, հիմա նայ, նայում ենք թե ինչ նվերներ ունես, տենանք հլը քո ճաշակովա թե չէ։ Ճաշակովս։ Քո ճաշակովա։ Ահա։ Այս ընտրեցինք։ Հիմա ինչ ենք ընտրում։ Ջինսը ընտրենք։ Միատ նայենք, տենանք ինչ, հա։ Լստե։ Լավ է։ Քո շալվարի նման։ Հա։ Ես էլ եմ ասել։ Դրապոճուրը ունեցել է։ Հա։ Ահա, այս ենք հագնում։ Մենք էլ հեսա նայենք վերքը։ Ահա։ Ու էս։ Էս ինչ սիրուն է։ Հա, սիրուն է։ Հեսա դե միասին հագնվում ենք ու գնանք։ Ու համար մեզ պատիվա, որ դու մեր գյուղ ես ասել։ Հա, լարիք ես գրկի եմ։ Իրականում գիտես, ես էլ եմ ինչքան ուրախացել, որ իմացա, որ գալու եմ։ Նես չէ, որ մենակ դու ես սպասում, ես էլ էի սպասում։ Դե, Գևորգի համար շատ մեծ կարևոր դեր է խաղում այսօր ձեզ հետ հանդիպելը, որովհետև փոքրուց ինքը հայրիկի քաղցրություն, ջերմություն չի տեսել, հայրիկը էստեղ չի եղել։ Այսօր ինչ որ տեղել դուք ոնց որ պապայի նման իրեն տանեք, մանտակ, չգիտեմ, իր օրը անցկացնեք, միշտ ինքը որ ցանկացել է, ուզեցել է, նույնիսկ ասում էր դպրոց գնալուց գալուց, մամա ասում էր, ինչի է բոլորի պապաները ինձ իրենց դպրոց են տանում բերում, բայց ես պիտի մենակ գնամ, կամ ամեն օր դու տանես, ոտքով գնամ, կամ իրենց մեքենայով են տանում բերում, ես ոտքով եմ գնում, բայց հույս ունեմ, որ հետագայում ինքը լավ մարդ կդառնա, լավ ընտանիքի հայր կդառնա, լավ տղամարդ կդառնա։ Դու կյանքում չես եղել։ Եվ կյանքում իր ընտանիքում իր երեխաները չնզգայեմ պակասը, ինչ ենք։ Դու կյանքում չնեղվես ու դու ավելի շատ մամային գնահատի, որովհետև ինքը համ քո համար մամայա, համ քո համար պապայա, ու մենակ մաման չէ։ Ընտանիքի սաղ անդամները ամեն ինչ կանեն, որ դու այդ պակասը չզգաս։ Կարևորը դու մեծանաս, լավ մարդ դառնաս ու նպատակներ քո առաջ դնես ու այդ նպատակները իրականացնես։ Խոսքես չէ տալի, որ էլ կյանքում չես նեղվի։ Ես արդեն հավատում եմ հրաշքներին։ Հրաշքներին ինչքան հավատաս, այնքան ավելի մեծ է հավանականությունը, որ կիրականանա։ Ես իրականում ինքս հավատացող մարդ եմ ու միշտ լավատես եմ եղել, ինչքան էլ վատ դրության մեջ, վատ իրավիճակների, դժվարությունների մեջ հայտնված եմ եղել, վստահ եմ եղել, որ միշտ լավ է լինելու։ Դրա արդյունքը մեծ երեխայից խոսելն է, ինչ որ չափով ակնվելն է։ Երեխան երբ որ ծնվել է, ամեն ինչ նորմալ է եղել, բայց հետո ժամանակի ընթացքում 9 ամսեկանում ինքը ջերմությունից ձերքաբերել է խնդիրները, որի հետևանքով մինչև այսօր բուժմանու խնամքի կարիք ունի։ Մինչև այսօր իմ խնամքի կարիքը զգում է, առանց մեծի, առանց ծնողի օգնության ինքնուրույն ոչինչ չի կարող։ Հավատում եմ նաև, որ կգա մի օր, որ ինքը լիարժեք հասարակության մեջ իր տեղը կգտնի, լիարժեք մարդ կդառնա, բոլորին հավասար, ու առանց ինձ կկարողանան ապրել։ Աստված նա ամեն ինչ լավ կլինի։ Ճիշտ ասած, ես մտածում եմ, որ այսօր Ռուբենն է մեզ հետ գա։ Իհարկե շնորհակալ եմ, ուրախ եմ, որ ուզում եք, որ Ռուբենն էլ գա, բայց ինքը առանց ինձ, առանց իմ օգնության չի կարող։ Դա թող մնա մեկ ուրիշ անգամ։ Դե ուրեմն ես խոստանում եմ, մյուս անգամ միասին ենք բոլորս գնալու։ Նենց հա, որ մենք կապը պահում ենք, չէ, պահելու ենք, ու ես միակ դեպքը չի, որ մենք հանդիպում ենք, մենք ժամանակ առ ժամանակ իրար տենալու ենք,
Հագև։ Իհարկե, մենք շատ ուրախ ենք դրա համար։ Իրոք մեծ պատիվա, մեծ, չգիտեմ, ուրախություն, որ այսօր դուք մեզ պատվել եք ձեր ներկայությամբ, գտնվում եք մեր տանը։ Մի տեսակ այնքան հարազատ բան կա այստեղ, որ ես ու Գևը նույն անունը ունենք, հարազատ աղբորս անունը Ռուբեն է, որ մենք, չգիտեմ, շատ նմանություններ ունենք։ Դա Աստված, որ դառնա ձեր նման լավ մարդ, դիմացինի ցավը հասկացող, դրության մեջ մտնող, կյանքում լավ մարդ դառնա, ու շատ գնահատում ենք ձեզ, որ այսօր դուք մեր խնդիրները, մեր ցավը, մեր ցանկությունը, երեխայի խնդրանքը հասկանալով եկել հասել եք այստեղ, շատ շնորհակալ ենք։ Հաջողանենք գնանք։ Հա։ Արի պաչիկանը։ Ձեզ լավոր, լավ ժամանակ անցկացնեք։ Հաջող արա։ Ինտեղո։ Կատարվա մուրազը։ Տեսար որ եկավ մեր Գևոր կապիրը ապրիկ։ Ձեռով է պաչիկա։ Ապերին էլ հաջող արա գնանք։ Դե մենք գնանք, հա։ Հա։ Ապրես, ապրես։ Դե գնանք։ Որ դու եկար հասարս դե ապրես։ Ձեզ լավոր եմ ախտում։ Մերսի։ Հարազատներ ջան, սիրներ, ես էլ շտապեմ պսակադրության, Աստված պահապան լինի ձեզ, հարազատներ ջան։ Ապրիկ, Հայր ջան, գոհի ենք, շնորհակալ ենք մենք էլ բոլորից, անձնակազմից, Գագիկ Ծառուկյանից, Ռոզա տատիկից, բոլորից, Գևորգիցս, որ այդքան ճանապարհ կտրեց, եկավ հասավ։ Հաջողություն, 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 Տեր Հայր ջան, հաջողություն։ Գնացինք։ Դե ձեզ լավոր։ Մերսի։ Դու Instagram ունես։ Չէ։ Instagram չունես։ Մի անգամ մամաս իրա երախոսը տվեցից, ու գնաց թազը իրան արավ։ Մի հատ գող մենք գնացինք Աբարան, աղպես էր երախոսուն էր, վերցրել էր երկուսից երախոսներ, տարել էր, տորվանից երախոս չունեմ։ Շատ ես ուզում հեռախոս ունենաս։ Հա։ Հեռախոսով ինչ ես անելու։ Կզանգեմ ձեզ, կխոսանք։ Հա։ Հա։ Գիտես ինչ պետք է անես։ Ինչ։ Դու պետք է երազանքներդ նպատակ սարքես, այդ նպատակները իրականացնես։ Պետք է աշխատես, պետք է մենակ գիտես ոնց, մենակ չերազեցի, ասես օրինակ երազում եմ։ Դու մտածես ոնց կարելի է այդ երազանքին հասնել, որովհետև յուրաքանչյուր երազանքը կարելի է իրականացնել։ Մենք այսօրվայից ընկերներ ենք, չէ՞, աղբերներ ենք։ Հետո բալը մի քիչ ընտանիքի անդամներից էլ պատմի, ով ինչով զբաղվում։ Տատին բրինձը մաքրում, ոսպա մաքրում, ճաշայփում։ Պապին չփիա ջաստում։ Ոայ ուլիկներ։ Հետո բա մաման ինչ է անում։ Մաման գործի է, մեկ-մեկ գիշերվա երեքինը գալիս տուն, մեկ-մեկ ժամը 8-ից կեսա գալիս տուն։ Մաման վարսավիր է։ Հա։ Իմ մաման էլ է վարսավիր։ Էս արդեն երրորդ համընկնումն է։ Իս պապայի հետ շփում չկա։ Մեկ-մեկ է զանգում։ Հա։ Հա։ Դու կյանքում չնեղվես, որ տենց հա ստացվել։ Քո մաման տեսա չէ ինչքան շատ է քեզ սիրում։ Քո տատին ու պապին էլ քեզ շատ-շատ են սիրում։
Ասպես էլ ինչ երազանք ունեիր։ Հերախոս։ Բա գուշակում ես ինչի համար ենք եկել ստեղ։ Չէ։ Չես գուշակում ինչի համար ենք եկել, բարև ձեզ։ Եկել ենք Սիամի խանութ քո երազանքներից էլի եւս մեկը իրականացնենք։ Հերախոսն նայենք։ Նայենք տեսնենք որն ենք քո համար ընտրում։ Ինչ գույն ենք նայում։ Հլասա գույնը։ Թե չես իմանում, ես ընտրեմ իմ ճաշակով, այլը հերթով նայենք։ Գիտես արի ինչ անենք։ Արի մեր ծրանով սելֆի անենք, մեր սելֆին թողենք ստեղ։ Համաձայն ես։ Դες լես մեզ պրանկեր են է անում։ Լավնա, բայց արի մի քանի հատ էլ են կողմից նայենք։ Դե լե դու վերցրա, դու որը կվերցնես օրինակ նայես։ Դե լե բացի, սենց արա։ Լսես հաստատ։ Կա դե, ահա, Facebook-ի էլ կա։ Վերջեսի ընտրում ենք ռուբայի համար, չէ՞։ Ուրախանա։ Շատ ուրախանա։ Հիմա քեզ էլ ընտրենք։ Սյամեջ քաշենք մենք Instagram-ն էլ, TikTok-ն էլ, Facebook-ն էլ։ Սա ձեր հեռախոսները։ Մերսի շատ։ Եվ մի Արմենիա խանութների կողմից Գևորգ ջան, քեզ եւ եղբորդ նկարչական պլանշետ։ Հուսով եմ կօգտագործես ու քեզ դուր կգա։ Խնդրեմ։ Գնանք։ Ահա։ Ուզում ես զանգենք Ռուբեին, ասենք ինչ նվեր ունի։ Դե դուրս գանք զանգենք, հա։ Գնացինք։ Մարետա ջան։ Մամ։ Հա։ Ռուբեն։ Ռուբեն, քեզ նայի, հերախոս են կարեք։ Ու հետն են նվեր։ Դե արի ցույց տան։ Բա չասեցի՞ դե որ երկու հերախոսա, մեկը քեզ, մեկը իրան։ Գիտես։ Պլանշետա։ Գևը ձեզ չասեց, բայց իրականում հեռախոսները երկու հատ ենք վերցրել, մեկը Գևին, մեկը Ռուբին։ Դե բարով վայելեք։ Դե մենք գնանք մանգանք, վերջացնենք, կբերենք ձեր ճուտին։ Գնացինք դե։ Պակա։ Ահա։ Վերջ գնացինք։ Սեր։ Լավ է։ Լավ է։ Լիքը կարեցինք, չէ՞։ Գևորգ ջան, ո՞նց անցավ քո օրը Մեջիկլենդում։ Լավ։ Լավ անցավ, հավանեցիր։ Հա։ Դե շատ լավ է։ Մեջիկլենդ խաղասրահի կողմից ուզում եմ նվիրեմ քեզ մեր կողմից փոքր նվեր։ Շնորհակալություն։ Քեզ ենք շնորհակալ։
Սովածացել ես, գնանք հաց ուտենք, դե արի գնանք հաց ուտելու, մերսի շատ. Ինչից ենք սկսում, ասա, այ բուրգեր, օրինակ ես շատ եմ սիրում բուրգեր, բայց կարանք շաուրմա կամ չգիտեմ, ինչ ես ուզում։ Եվ ալ դու գիտեմ, ա ես սենց համարմանը չեմ գիտեմ։ Հա, դե ուրեմը հիմա ամեն ինչից փորձելու ենք, հա, դե արի սկսենք բուրգերից։ Լսի, լնոր հիշեցի, ինչպես ինչ էր ինձ պատում մեքենայի մեջ։ Դելի ասա տենան, որ կլիպն ես սիրում։ Հարսանիկը։ Հարսանիկը։ Ինչի համար։ Ես գիտեմ, բայց ուզում եմ միատ էլ ասես, որ բոլորը իմանան։ Ընդեղ ինչ ներքո համար շատ խնդալու։ Որ դուրը բացում ես են տաղում բենի գնում է հասիկը պաչենց են սկում։ Եվ որ ընգնում էի, իրականում տենց էլ ընգել եմ։ Սյո, լավ, արի սկսենք, բուրգերից սկսում ենք։ Այ, սենց վեկալ, սենց սխմի, որ չեմ դինի։ Ու կացի։ Համովա։ Հացի Արմանի հետ։ Ես Արմանն եմ։ Ես Գևորգն եմ։ Ուրախ եմ շատ։ Արմանը իմ բոլոր երգերը ինքն է գրում, ու այստեղ են գործիքավորում անում, ու հիմա եկել ենք դու երգես։ Երգելու ես, չէ՞։ Հա։ Պատրաստ ես։ Հա։ Իմ հետ ես երգելու։ Հա։ Դե գնացինք։ Ցավից խոսել գիտեն, միայն մեզ հետ խաղալ գիտեն։ Սերկա մարդիկ սիրել չգիտեն, մարդիկ ցավից խոսել գիտեն, միայն մեզ հետ խաղալ գիտեն։ Երևի մի օր կհանդիպենք, քաղաքի են հին սրճարանում, կձևացնենք որ անծանոտ ենք մենք, էլի դարը սուրջ կպատվիրենք, ու կզգենք, որ իմ ու քո սրտում, սեջը կավահուց մենք օտարենք։ Սերկա մարդիկ սիրել չգիտեն, մարդիկ ցավից խոսել գիտեն, մի են մեզ հետ խաղալ գիտեն։ Սերկա մարդիկ սիրել չգիտեն, մարդիկ ցավից խոսել գիտեն, միայն մեզ հետ խաղալ գիտեն։
Ստացվեց, թխի թող գա։ Ես մեկով է, ըհը։ Այսօր օրը մոտեցավ արդեն ավարտին, մենք հիմա ուզենք, չուզենք, պետք է ամեն մեկս գնա մեր տուն, բայց մենք էլի հանդիպելու ենք։ Հա։ Ցանկություն ունես էլի հանդիպելու։ Հա։ Ուզում ես հիմա բաժանվենք, գնանք ամեն մեկս մեր տուն։ Չէ։ Կեպորապետ, ես սենց օր չեմ ունեցել։ Ես փորձեցի ամեն ինչ անեմ, որ այսօր քո օրը շատ լավ անցնի։ Ստացվել է իմ մոտ։ Հա։ Դե սենց օրեր մենք էլի ենք ունենալու։ Այս միակ օրը չի։ Ու այս անգամ ճիշտ է, չստացվեց Ռուբին մեր հետ բերենք, բայց մյուս անգամ բերելու ենք, չէ՞։ Հա։ Բայց մեկը մենք Ռուբի համար նվերներ տանում ենք։ Փոխանցես, չէ՞, իմ կողմից։ Կերապես դու շատ ուրախ ես իմ ընտանիքին, իմ մամային։ Ես իրեն տենց հուզված չեմ տեսել։ Դու հիմա մամային ավելի շատ պետք է գնահատես։ Ու երբ որ ինչ-որ բաներ քո սրտով չի լինում քո կյանքում, դրանց պետք է ուշադրություն չդարձնես, մենակ առաջ նայես ու նայես, թե քո կողքին ովքեր են, քո ընտանիքը տեսար չէ՞ քեզ ինչքան շատ է սիրում։ Հա։ Մաման տեսար ինչքան էր հուզվել քո համար։ Դու հիմա մամային ավելի շատ ես սիրելու, ու այն վատ բաների մասին չես մտածելու։ Դու մենակ աշխատի, որ լավ ապագա ունենաս, դառնաս նենց մարդ, որ ով որ քո կյանքում բացակայել է, ինքը իր կամքով գա։ Հա։ Համաձայն ես։ Ես այսօրը չեմ մոռանա։ Ես կգնամ, կպատմեմ, որ Մկրտչյանի հետ եմ հանդիպել։ Ես էլ այսօրը չեմ մոռանա, ու իմ ընկերներն էս, որ ստեղից դուրս եկա, ում տենամ պատմելու եմ քո մասին։ Ասել եմ, չէ, այսօրվա ինձ մենք աղբերներ ենք, ունգերներ ենք։ Կերապեն ինչ ես մոռանա, չէ։ Ես քեզ կյանքում չեմ մոռանա։ Ես քո հետ կապը չեմ կորցնելու։ Այդ հեռախոսը նրա համար էր, որ մենք կապը չկորցնենք իրար հետ։ Հա։ Սովանից դու իմ մեծ աղբերն ես։ Բարև ջան։ Բարի երեկոս, Կիրակյան։ Ինչպես եք։ Շատ լավ, դուք։ Լավ։ Որը լավ անցավ։ Շատ լավ։ Գիսվեք ձեր տպավորությունների մասին։ Գնանք պատմեմ։ Գնացինք։ Ես կամը ունի մեծ հերոստալսարան, ոչ միայն մեր հերոստադիտողների կողմից, այլ նաև հայտնի դեմքերի կողմից։ Օրինակ դուք սպասում եք, որ մի օր կզանգարեն ձեզ եւ կասեն, որ մի երեխա ցանկանում է ձեզ տեսնել։ Միանշանակ միշտ էլ սպասել եմ ու ես էլ եմ շատ հավանում հաղորդումը։ Կարծում եմ բոլորս էլ մեր մեջ սպասում ենք, որ մի օր սենց հանդիպում կլինի։ Ինչ զգացիք, որ ձեզ զանգարեցին եւ հրավիրեցին հաղորդման։ Շատ հաճելի էր այդ պահը, բայց երբ ստացա նկարները եւ տեսանյութերը, այդ պահից սկսած Գևը ոնց որ սիրտս մտներ, որովհետեւ Գևը սենց նստած էր պատոանագոքին ու այդ նկարից հետո ոնց որ ամեն ինչ փոխվեց։ Միցե չգիտեմ, ինչ որ հարազատ բան զգացի ու երբ որ հանդիպեցինք, պարզվեց, որ լիքը ընդհանուր բաներ ունենք, հենց մեկ են, որ նույն անուն ունենք, իմ եղբոր անունը, իր եղբոր անունը Ռուբեն է, մաման ունի նույն մասնագիտությունը, մի տեսակ զգացի, որ ինչ որ հարազատ բան կա։ Հոգեբանորեն արդյոք դժվար էր նախագծին մասնակցելը։ Լարվածություն կար, անկեղծ, բայց ավելի դժվար էր, երբ հանդիպումը եղավ ու նաև հանդիպեցի Ռուբենին ու Ռուբենի մոտ շատ մեծ էր ցանկությունը մեզ հետ գալու, բայց ֆիզիկապես կար խնդիր ու Ռուբենը չկարողացավ գալ ու այդ պահին ինձ անկեղծ շատ վատ եմ զգացել, բայց փորձեցինք ես ու Գևը անակնկալ անել Ռուբենի համար, որպեսզի իրավիճակը մի փոքր գոնե փոխենք։ Իմ համար ամենամեծ բարդությունը դա էր։ Ինչ արեցիք։
Մենք գնացինք նաև հեռախոս Ռուբենի համար։ Ես եւ տանն էինք, լսեցի, որ Ռուբենը ասում էր կապուտ գույնի հեռախոս ա ուզում։ Միանգամից խնդրեցի մենեջերից, որպեսզի կապ հաստատի հեռախոսի խանութի հետ ու ավելացնենք եւս մեկ հեռախոս, որովհետեւ ինձ համար կարևոր էր ոչ միայն Գևի երազանքները, այլ նաև Ռուբենի։ Շատ հետաքրքիր եւ լավ բան եք արել։ Ինչ էր ձեզ համար լինել ինչ որ մեկի երազանքը։ Մեծ պատասխանատվություն էր, որովհետեւ գիտակցում ես, որ երեխայի երազանքի իրականանալը արդեն կախված է քեզանից։ Շատ լավ բան են մտածել հաղորդման մասին ա խոսքը, որովհետև երբ որ մենք փոքր ենք, մենք անգամ չենք էլ կարող երազել, որ մի օր կարող ենք շփվել կամ տեսնել մեր սիրած արտիստին, բայց հիմա երեխան հնարավորություն ա ունենում մեկ ամբողջ օր անցկացնի ու այդ շատ լավ ա։ Ինչ զգացիք հանդիպման պահին։ Նախ երկար փորձում էի կերպարանա փոխվել, չգիտեմ ինչքանով ինձ մոտ ստացվեց, ամբողջ ընթացքում փորձում էի ինչ-որ բաներ էի փորձում ինձ վրա փոխել, ոչ մի կերպ չէր ստացվում, բայց վերջը որոշեցի, լավ, եթե չի ստացվում, գոնե մեջքով կկանգնեմ, որպեսի չհասկանա Գևորգը, ու փորձում էի ձայնս փոխել, բայց մեկը չէր ստացվում, բայց հետո որ Գևորգի հետ զրուցեցի ու ասեց, որ ինքը այդպես էլ չէր հասկացել, որ ես եմ, դա շատ լավ էր, բայց իմ համար անակնկալ էր, երբ մայրը ճանաչեց ու Գևորգը մի անգամ ինձ փաթաթվեց, մեկ էլ անսպասելի էր, որ կողքից Ռուբենն էլ եկավ։ Այո, ես այնտեղ էի, տեսա թե ինչպես երեխաները հուզվեցին, մայրը հուզվեց, տատն ու պապը, որ կանգնած էին այնտեղ, հուզված էին։ Իրենց համար մեծ բան էր, որ մի հայտնի մարդ իրենց թորնիկի երազանքը այցելում է իրենց, գալիս է իրենց տուն։ Գևորգը շատ խեղճ երեխա է, խեղճ ասելով այդպես ինքնամփոփ, շատ չի շփվում եւ այլն։ Կարողացաք դուք իր հետ շփվել, ինչպես եղավ։ Տեր հայր, երեխան ինձ պատմեց, որ առաջին անգամ էր Երևանում ու առաջին անգամ էր այդքան շատ բան տեսնում ու ինձ թվում է դա էլ կապ ունի, որ մի քիչ չխոսկաներ, բայց մենք հաղորդման շրջանակներում փորձեցինք մաքսիմալը տալ, որ մաքսիմալը տեսնի երեխան։ Իսկ ամաչ կոտությունը ինձ թվում է տարիքի հետ կանցնի ու ավելի կբացվի, ու կարծում եմ այս հանդիպումն էլ իր մեջ լիքը բան կփոխի։ Ինչ եք տանում ձեզ հետ, ես կամ նախագծից։ Տանում եմ մեկ օր, որը իմ իրականությունից կտրված էր, ու մեր կյանքում լինում են օրեր, որոնք որ մենք ամբողջ կյանքի հիշում ենք, ու կարծում եմ այս օրը հենց այդ օրերից մեկն էր իմ կյանքում։ Փառք Աստծո այսօրվա համար, փառք Աստծո ձեր հոժարության համար, շնորհակալ ենք ձեզանից, որ ձեր օգնությամբ մի երեխա էլ երջանկացավ։ Օրհնյալ Տեր մեր, Հիսուս Քրիստոս, ամեն, լուր մեզ, Տեր, լուր մեզ, աստվածային ողորմությամբ և գթությամբ քով, ողորմյա հարարածս քո և օրհնյա ազգևորգ ծառայս քո, ամեն։